Կյանքը նշանակում է հաճույք, կյանքը հաճելի է, կյանքը փափագելի է, կյանքը ցանկանալի է։ Կյանքի մեջ կա գերագույն հաճույք, որը կինը տղամարդը ապրում են։ Իսկ եթե զրկված են այդ հաճույքից, այդ բովից, այդ սիրո ներկայությունից, հասկանում նրանց մեկը չորացավակ է, անհետաքրքիր։ Ինչի համար բաժանություններ լինում, որտեղ գալիս է պահ, երբ որ մարում է այդ սիրո ներկայությունը, սիրո ընթացքը, մեկը մեկին լեզու է դարձնում, կինը լեզու է դարձնում, մարդը չորում է, կինը լեզու է դարձնում, մարդը չորում է, ուսած ընդհանրապես է բաժանում։ Սեր չկա որ կապի, մայա չկա։ Եթե մայա չկա, ցես կաթի մեջ, գոլ կաթի մեջ, թեկուզ գոլ կաթի մեջ, որ կաթով են պանիրը սանք, հա, պանիր կձևավորվի, չի ձևավորվի, կաթը ոսկան էս կմնա։ Իսկ որ սեր չելավ ձեր մեջ, կկպնեք իրար, կմնաք լոգ-լոգ ջուր, հասկանում եք, ոսկան կնես կմնաք, սառեք իրարից։ Այնպես որ սերն է միացնում, ամբողջականացնում, սերն է միավորում, սերն է ընտանիքը կառուցում։ Ոչ թե կին ու տղամարդը, դա միջոց է, կին ու տղամարդը ընտանիք կազմելու մեկ մարմին դառնալու միջոց են, սակայն այդ երկուսը մեկ դառնալու այդ միջոցը սերն է։ Սերն է միացնում եւ երկուսին մեկ դարձնում։ Իսկ եթե սերը չլա, դուք երկուսն եք, երկուսն էլ երկուս կմնաք ու մեկ չեք դառնա։ Ու երկուսդ էլ կբախվեք իրար ու գնաց, դու եսով։ Ո՞վ է քեզ առնելու հետո։ Հա? Մի հատ կնգա թող մեկը, որ կնիկը կամ մահացել է, կամ թողել է, կամ մի հատ մեկը բաժանվել է, մեկը կնգանից փախել է, քու դեռ ով կընկնի, որ իմանալ, քու մարդը քեզ փախել է, քեզ ով կառնի։ Սա կյանքում կմնաս մենակ, աշխարհ տես մեկը թե քեզ ու սոված ման կգաս կասես։ Հասկանում ես, խնդիրներ կա, մարմինն է, մարմինը ուզում է, շատ բաներ է ուզում, մարմնի մեջ այնքան ցանկություններ, որպեսզի բավարարես, եթե չբավարարեցիր, քեզ այս շորի նման տրապկի նման կօգտագործի քեզ։ Ու քո ներսը դու չես կարող քեզ տիրապետել, կառավարել, աշխարհ կգցես աջ ու ձախ։ Ու քո անունը, քո պատիվը կգցես հասարակության մեջ, ու քեզ ոչ մեկ պատվաբեր չի համարի, ու քեզ չի արժեքավորի, եւ քո կողը չի կայնի, քեզ հետ զրուցեն ու խոսան։ Ու տունը մարդ չի մտնի, ոչ մեկ իր հարսին, իր աղջկան չի թողի քո հետ շփվել։ Էս կնգա չտաք չառնեք։ Շնացողը, հասկանում եք, աչքը դուսն է, մարդուն գցե հետևից չի դիմանում, հելը ֆռում է։ Այնքան բաներ կա, դուք ինչ գիտեք, ձեր ներսը ինչ եք ուզի։ Մարդ ձեր գլխին է լավ եք զգում, բայց գնաց հետո ինչ կզգաք։ Հասկանում եք, հետո ձեր վիճակը ոնց անելու։ Խնդիրներ կան։ Ու սենց վերջը տերել եք ձեր ամուսներին, ձեր տերերին տերել եք, խոնարհվեք, ծառայեք ձեր տերերին, որ ձեր տերերը ձեր գլխին տեր լինեն, ձեր կյանքը տիրություն անեն ձեզ։